Ես մի բան կարող եմ ասել, իմ նաև այս հարցով հետաքրքրվածության տեսանկյունից, Արցախի Հանրապետությունը իրենից պակված ամեն ինչ փորձում է անել և շատ հաճախ դա դրսևորվում է շատ կոնկրետ և հստակ ծրագրված միջոցառումների միջև, որ անվտանգության մակարդակը լինի հնարավորինս բարձր, բայց մենք գիտենք, թե ում հետ գործում ենք։ Իսկ հնարավորինը անվտանգությունը, այսպես սերուս պիտակ երևույթ չէ, անվտանգությունը չի կարելի ասել, որ Ստեփանակերտում բացարձակ անվտանգ է, Խալիշում բացարձակ պետանգ է, այդպես չէ, անվտանգությունը մակարդակներ բնականաբար շփման գծից հեռավորությունը որոշակի ազդեցություն ունենում է անվտանգության մակարդակի վրա։